ayrın kareli. Yediz pati. Kaka inşi gire. Hadi kaya ila tava kenan ayın kün kenan. İyi adı. Ağa töre. Dede kana adı ya. Rınay. Sohbet yok. Ari, sana utana. Uzmet sana utana. Leysa nesin şu şu tarak ne? Ha pati şkola Rusya yeri çe? Onu lomna çe? Yani iş geliyor. Kreti yes patrastım. Yes patrastım ben bor ne ettim ya kamit skeri rali tanıtana. Yes patrastım aveli ujera kan zdari tanıtana ke. Hadi tu ujer tarayız. Ha? Գրելալ դու որտեղ ես ո՞նց ո՞նց որտեղ եմ Անա կը ու մ Տողա դու խելար չես այստեղ դու օտերդ փագիր Ինչ է որտեղ դու բանակում ինքի է շատ գիտեմ ուրտեղ է չի ուզեն այդը չփվի Էնա գրե գրե դու բախի քնած չես Ինձսի գաշկի շփյոն է Դո կարե քուիշ կորձե բաբշի Դո չէ դես կոպի չարժի Նա ինչ եմ գրում։ Չեմ։ Քնե։ Որ քո հետ ծանոթա։ Նա։ Սդի։ Արախ բեր բեց։ Իս ռուսա չէ։ Ահա։ Ո՞նց է հայերեն գրում։ Գրեց։ Շատ ուրախ եմ։ Հələ գրե։ Դուր հայ չես։ Ինչ խեղա որպես լավ հայերեն կարես, կը լեմիամ կարե հասկնակ, կարելը։ Դու, որ… Մտեք։ Թուրիք տակ, պարոն մայոր։ Զինվոր ինչ ես ժամին քնած չես։ Ես երկար ժամանակը ապրում եմ Հայաստանում։ Հրապես կյանքը չէ։ Կարանք իրար տենանք։ Ինչ կարանք իրար տենանք։ Ինչ։ Այդտեղ մի քիչ քուլտուրական քաղաքավար ելի գրեր կոնե կարելի է ձեզ հետ հանդիպել կոնե։ Չէ, ձեզ լավա։ Ինչն է լավ այդտեղ աղջկան հուշտ կենես։ Ես քեզ խորհուրդ կտայի գնայիր քնեիր։ Բարի գիշեր։ Յանի մինչ։ Ոմբես եք զարմանա ինչ յանի մինչ, լավ երեց, դո քիչ երեց, որդե պարատի պարատի դուս կուտաս, կարենք իրար տենայք, դո շխոր մա այլի տաղեք ետ խոսաս այդ տաղը։ Սպասի էլը։ Էլի չել սյո պեր։ Ոն սյո։ Չէ ճիշտ եմ ասում, պարոն մայոր, ես իմ աչքով եմ տեսել, իմ աչքով եմ տեսել։ Ահա յանը մինչ է։ Գրես բարի գիշեր կորավ ու կորավ ախպեր։ Ելալե։ Որդեպ։ Մեծ նորմալ բաներ որ գրել մարդը կմնար այդ շփվիր։ Ու դու տես ախպեր դի շկինը։ Մադանկ Ուկրաինա, վերջ։ Ու դու տես։ Սաղի նավակեմ ստե։ Գրել գելեք։ Էսի փագեք դավայ, հելա քնելու։ Իա, էլի բադ երաս ես տեսեցու։ Մինաս կատականելու վաղ չի, հելեք քնելու դավայ։ Հակոբյանը վաշտում չի։ Ա գնա տես ուրը։ Հեսա բացի։ Հեսա բացի տեսեք ոնց ենք բռնում, պարոն մայոր։ Արա Սամո, կարողա զուգարանը գնացե, գնա նայ։ Կարողա։
Varus, կարողա զուգարան չի գնացել։ Տերը գնա կոնսպեկտներդ գրի է։ Varus, ասացիք ծյո անջատեք փագեք էս։ Թո, հլը թողես փլեշկեն։ Իեր։ Ահա։ Ահա բացած, պարոն մայոր։ Հլը մի րոպե։ Իեր, իեր, սամու գժվեց իրարա։ Հա, գժվել է։ Ձո բացին ճան հետաքրքիր իսանտուս է գտու։ Աղբեր ջան, թողը տենց լինի, հա, ես անհետաքրքիր եմ։ Դու դավա հելի գնա հերթապահությանը, բարոս դու էլ քնել, հելա։ Ա փու, արա դե լավ էլի է։ Ձո ես տեղ ու ցերի մազը սկսի տեղի։ Իմը թափա, վելստեն այս։ Գլխիս մաս չմնաց։ Ել գնա քնի ցավը տանի, մեր երկու մազը չթափի գնա։ Չէ։ Բայց նոր սայթում էին, է։ Լուրջ եմ ասում, պարոն մայոր, նոր սայթում էին։ Վերկաց։ Գնա Զորանոց, ես հիմա կգամ ցտուգեմ։ Լսում եմ։ Հակոբյան ես ուր էիր։ Վայ Մինաս ջան, ստեղ էիր։ Մինաս ջան, Սարուխանյանը գալիս է մեր վաշտի կողմ։ Զուգարան էի գնացել, մեկ էլ դուրս գամ տենամ Սարուխանյանն է։ Վազելով եկա, որ քեզ ասեմ, ես պի։ Հասկացա։ Գնա բարի քենի։ Եղա Մինաս ջան։ Ես ուր ես արա։ Վարոս ջան։ Վարոս ջան, գնացել էի զուգարան։ Դուրս գալուց տեսնեմ Սարուխանյանը գալիս է դեպի մեր վաշտ։ Վազելով եկա, որ Մինասին տեղյակ պահեմ։ Հա, Սամ ջան, ի՞նչ ա եղել։ Հակոբյան, Սարուխանյանը քեզ ի՞նչ բարեկամ էր գալի։ Հա, հեչ, մայրիկս մեկ էլ իր կինը միասին են սավորել։ Պարոն Բաղնել, ամանականչի Մատյանը դուր։ Արոս, Արոս ուր։ Արի, արի կասը։ Հել, արի դե։ Ապելցա Հակոբյանի հարազներն էր։ Արը լավ, ես չեմ ասկանում։ Հետի էլի էտ իրա հին ձևերը, վա ապրելու։ Ձո սամպ այս մալադիս քեզի այդտեղա։ Ձո էտ կոմպնոր չանջադեր, չէ, մենքը մի գվազենք դե, ես շատ գիտեմ եմ։ Ճիշտ ասում է։ Ճիշտ այդ ժամանակ շատ գժվեցի, բայց ճիշտ է հաղորդել ձեզ։ Արա, բայց դու ո՞նց էիր ջոգել, որ գնացել ես Սարուխանյանի մոտ։ Չէ, ինչը միամիտ տեղ է այդ այդ։ Ձա Հակոբյանը սամույս աշկերտ է, չէ՞ վերջը։
Ես պիտովքից դուս էլա միամիտ, տեսնի մտիկ նես կմտնի։ Սեսուր, բայ Մինաս ջան դու էլ ես տեղդ իրա ձևերը։ Հրաս գլուխն աշխացեր է, էլի Սարուխանյան ապչա մեր կողմը կուկա։ Հա մեզ էլ է կկազարմեն ընդ տենց ասեց։ Այդպես պտի սեր իրա վրա չկասկածեմ։ Յանի մեր մասին է մտածում էլի։ Սամ ջան, գործը դժվար ծավա, էլի բդի զբաղվի Սարգոպյանով։ Չա, ինչ զբաղվել, ինչ բան։ Պետք է նենց անեն դրան մեր վաշտից կանեն պրոստը, ուրիշ տեղ տեղափոխեն։ Ձո ուր տանին այդ տեղ, համի մի հատ մեր տանին ուրիշ վաշտերի դիվատատարեն է, հա։ Ձո չխի ուրիշ վաշտ, թո տանեն Սարուխանյանի մոտ որպես պիսը։ Է, շտաբում պիսը կա արդեն։ Կան թո մի հատ լինի, թո իրա ձեզ փոխը փող գրեն, գրեն ու գրեն, գրեն ու գրեն։ Մեկը Սարուխանյան դրա բարեկամը չի, գործ ավելի հեշտ կլինի։ Ես ոդով գլխով համաձայն եմ, ախպեր ջան, մենակ թե ես դոր երեսից այն աշխարհ չերտամ։ Ինձ հիմա շուտ էլի տղեկ ջան, ինչնոր ճիշտ շուտ էլի։ Չնայած դրան պետք է համոզել։ Էդ ին վրա ես կհամոզեմ, նենց համոզեմ որ դե քեզի տեսնի մապ ջան, հələ։ Լավ, ելնենք քնենք տղերք, արդեն ուշ է։ Մի րոպե մի իշքանել այ ախպերներ, իշքանեց ու դե բաչը մնաս մի երկու ժամից կլուսանա։ Հələ դեցը ժամից կլուսանա։ Մի կանացեք, ապ չամնացեք հետս էլի եսօր։ Լավ է Մինաս, ինձ հոգնած եմ։ Յանի մասենք, որ մենք հերթապամենք, դու գալիս ես կողքներից նստում, ես։ Եյա, չի գալիս, եսի չեն եմ։ Ձերեջ պետք է Մինասը կողքեներս է, կողքեներս չէ։ Մտածեք իջը եմ, եկա չեք ես Մինասը կուկամ։ Հա։ Սրանից հետո ես որ հերթապամեմ, դու չես քնելու։ Տեսնիմ, տեսնիմ։ Լավ, ոչմ ես գնացի քնել։ Ո՞ր մերոպ է, մերոպ է, տարեք ծու ինչ խեմուրած է, այդ այսօր սաղորը կսեի հանգարս մտքիցս չելի տարեքին, տեսնի մասեմ, ապ ճանամ բես սիրուն պան բդի ծույստամ ձեզի, ստեղ մերոպ եմ ոտներնի հետ կաղգցեք, համի էրոպ եմ է, վերցնեմ կամ տեսեք, հա հետո էլի կնացեք, հա մերոպ եմ, չան պատուրի։ Կես էրոպ է, ապ ճան։ Բարոս։ Արա աչքիս էսի մեզի խապես դուրը փագեց վրեքներս։ Է բա ինչ ես նստել։ Մինաս, արա դուրը բաց։ Բայց հետս կմնաք։ Մինաս, արա դու լավ էլի ասի հոգնած եմ էլի։ Գնա դու գիտեք բարիկի չես էլի։ Ի, արա Մինաս, ի, Մինաս, գնաց, գնաց արա, լավ էլի արա, Մինաս արա։ Ես գլուխը դեպի չի լանակնար, երա։ Համարձում հարակացրա։ Շուտ երա խոսի տուտուլի չէ։ Գելակ, գելակ։ Դավայ, Փիրոմ ջան, դավայ, ես ձեր անուշ կունե թորնիկը ձեր կրավատների մեջ ու արակ։ Էյ, օյ-օյ։ Ես եկե վերաբերու, երա։ Լավ էլի ախպերական Մինաս արա, քանի կարեն հիմա էլ դու թարգ եք էլ արա թող քնեք։ Այ քիշերոր կայեք հետս մնայ։ Իստես չես, հելա, հարակացրա։ Ոյխ, կարա ոնց եմ զզվում ձեզնից։ Ձեզվիս չէ, ձեզվիս ապ ճան, էդ ենք։ Այ, Սամոյիս նայտես ինչը ղակուրատնի կուլտուրական մարդը տեղը տեղին հակնվիգը, որովհետև տեղ ուներ տելու, իսկ որ տեղը է տեղը, իհարկե ֆիզոյի, իր առողջության մասին կմտածի։ Դու հելա ակսեմ իը։ Կարա կատակը մի կոմ էլի ախպեր չեմ կարմել։ Այոր գիշերը չքներ, հիմի այդ խնդիրը չի ունենա, ասնաս, պատրաստի հակաս կապած գերտայինք։ Դու ել այդ տղա ելի պիտի սեմիա։ Լավ էլի արա մարտելի անգերոջ ես քնից անի արա, թողի կարա։ Բա մարտելի իր անգերոջ այնտեղ սախ գիշեր մենակ թոնի ու կաստեղ քնի, հե։ Արա վարոս, դավա շուտ արա ելիլը։ Էս քիչեր հիմա ելեն արա։ Արի սա մարի միասը շփտենք։ Ոչ նարյատ կա, ոչ մի բան, քո համար ամիսը մեկ մի բան գրես, թե չգրես։ Ափսոս մեր վաշտում հատ լավ ձեռագիր ունեցող չկա։ Իա, ոչ չկա, չիմ ձեռագիրը վատ է, ապեր ես էլ լավ ձեռագիր ունեմ, հա։ Ապեր այդ գրելու բան կա,
Haber asık, torniki sasım. Hat hat abi Margarit'i nima şarilirim. Ha çe, mene glav zerra giri kiça. Bati et Saru Khanyan ile davranta he. Baron Mayor, ես մի խնդրանքով եմ եկել ձեզ մոտ. Ասա Հակոբյան, լսում եմ. Ես շատ լավ ձեռագիր ունեմ ու առանց տարասխալների եմ գրում. Ապրես, հետո? Դե հետո ուզում եմ, որ ինձ վերցնեք ձեզ մոտ որպես գրագիր. Կվերցնեք? Ոչ մի կեր. Բայց ինչի, պարոն Մայոր? Այ մամջան, ասում եմ պարոն Սարուխանյան, ինձ վերցրեք ձեր մոտ որպես գրագիր շտաբում, ասում ա Հակոբյան, դու գնա ծառայի. Այն ժամանակ հետս ավելի լավ էր, քան հիմա։ Ասում ա դու պիտի հիմա ավելի լավ ծառայես։ Բալջան, դե ինչ ասում արա։ Ինչի վատ բան ա ասում։ Լավ ծառայի։ Ախր մամջան, լավ եմ ծառայում, ցավը տանեմ։ Ինչ ասում են անում եմ, հրամանատարներից հրամանը կատարում եմ, սուտեկով չեմ քնում, օրապահ եմ կանգնում։ Դաժե տղեկը ասում են Հակոբյան, մեկ-մեկ քնի, որ հանգստանաս։ Բայց ինչի՞ ես դժգոհում, այ Ռազմիկ ջան։ Այ մամ, ես ոչ մի բանից չեմ դժգոհում։ Ընդամենը Սարուխանյանի կնոջը, ասա Սարուխանյանին թողասի վերցնի իր ամոթ շտաբում որպես գրագիր։ Ասա էլի խնդրում եմ, մամ։ Ռազմիկ ջան, ախր անհարմար ա։ Հաշատել, որ Սարուխանյանի կնոջ հետ միասին ենք սովորել, բայց ես վատ եմ զգում անընդհատ իրեն դիմելով։ Ախր լավ էլի, մամ։ Քո տղու համար ես անում, ոնց որ թե ուրիշ մեկի համար ես անում։ Ինչի քո տեղը լավ, չի՞ որ շտաբես ուզում գնաս, այ տղա ջան։ Լավ ա, մամ ջան, ամեն ինչ լավ ա, ընդամենը քեզ պետք ա մի հատ ասել ու վերջ։ Լավ, մամ, երկար չեմ կարա խոսամ, կասես էլի խնդրում եմ։ Լավ, աչում եմ, մամ ջան, լավ։ Աղբերս դու չորրորդ վաշտից ես, չէ՞։ Հա, աղբերս։ Պրատ էսի վերցրու, կտաս մելոյին, լավ։ Լավ, աղբերս, ցավը տանեմ։ Տղաներ, ուրեմն հիմա հանգստանում եք, քիչ հետո մրցելու եք չորրորդ վաշտի տղաների հետ։ Պարարը ձգելու մրցույթը։ Դուք քաշել եք պարարը ձեր կողմ, իրան քաշել են իրանց կողմ։ Ով պարարը քաշեց իր կողմ, հաղթում ա։ Բայց նենց եք անում, որ մենք հաղթենք։ Ուրեմն մրցույթին մասնակցելու են կրտսեր Սերժանտ Վարուսյանը։ Ես եմ։ Հավաք Սերժանտ Մուսայելյանը։ Ես եմ։ Հակոբյանը։ Ես եմ։ Տերմերյանը։ Ես եմ։ Հա, Պիրմյան, դու էլ պինտ տղայց, դու էլ կմասնակցես։ Լսում եմ։ Պարոն Վարդանյան, բայց դու էլ կարաս մասնակցես ճաշեփելու արարողությանը։ Լավ, թողնել։ Պարոն Վարդանյան, ես Մակարյանին ասել եմ ճաշերը ոնց է, ես գամ մասնակցեմ էլի թուրքաշեմ, ծողին քաշեմ բերեմ իմ կոմը։ Յա, յա, լսան, այ ասել եմ ճաշերը ոնց է, փի։ Դե մոլոդեց էլի։ Պարոն Վարդանյան, ես իմ դեղը գզիչեմ Ջամշյանին, թող ինքը մասնակցի իմ դեղը։ Չէ, զիջել ու զիջել չկա։ Ջամշյան, գնում ես ճաշարան, Մակարը մեռավ քեզ մանգալով։ Լսում եմ։ Պարոն Վարդանյան, բայց դու ի՞նչ։ Ես էլ մասնակցեմ այդ մրցույթին։ Այդ մրցույթին ի՞նչ ես արել, մատից բացատրես։ Պարանի վրա քնես մնաս։ Վեր, լավ, վեր։ Ու մասեցի պատրաստվի, ծրվեք։ Արա լավ էլի սամար, էլի այդ չորրորդ վաշտի հետ, էլի այդ մելոյենց հետ, արա ուրիշ վաշտ չկա։ Գալա Վարուս, ինչս, մի վախեցի։ Դա չեմ վախում, էո՞ ասես վախում եմ, մելո չլինի, ով ուզում ա լինի։ Յա, Հակոբյան, հլարի տենակ ո՞նց ես, ո՞նց չես։ Ու, ո՞նց ես։ Լավ եմ Վարուս ջան։ Ապրես, ապրես, բա չես ուզում գրագիր դառնաս։ Է, ուզում եմ, բայց ձև կա։ Բա, ձև կա։ Հրե ձևերը դու մեզնից լավ գիտես, Հակոբյան։ Նայ, գնում մտում ես Սարուխանյանի մոտ, ասում ես ուզում գրագիր դառնամ։ Է, գնացեմ մտել եմ Սարուխանյանի մոտ ու ասել եմ, որ ուզում եմ գրագիր դառնամ։ Ասաց, դու գնա ծառայի, դու պիտի լավ ծառայես։ Է, ասում ես բարեկամ ա, բան ա։ Դե հա, բարեկամ ենք, Վարուս ջան, բայց ասեց, դու պիտի ավելի լավ ծառայես, որ հանկարծ չասեն, թե Սարուխանյանը իր բարեկամներին առավելություն ա տա։ Հա, գնա։
Մտեք։ Կարո՞ղ եմ ես ապանում։ Ա Սապոնտու շուշու Համոլ լսի։ Ապե ուրեմն ես կարմիրից ես կոմը կսես եղավ։ Եղավ։ Արա շուտ արա, բրցի, որ մեզ բռնել են, գիտես ինչ կանեն, համո։ Արա Գագո, բայց հաստատ կսեղա։ Հա բա ինչ կանեն։ Արա բայց կարողա ջոկեր։ Չեն ջոկեր։ Արա հետո հո միանգամից չի սղալու։ Մրցումը կսկսի ապեր։ Ձեռնին մեջ կքրտնի ու միանգամից ծոտ կտա։ Արա բայց դու ինչ շուստրի ես Գագո։ Բա։ Լավ շուտ արա, համո, ժամանակ չկա։ Ախպեր, մենք պետի կերենք, բապշե պետի չթողնանք, որ եկրորդ վաշտի շունչ կաշե։ Իշկան ուժ ունիք ծեկե կարա։ Դիա խաբարը մեր որ չայնի չշակալատ մակալատ պերեն, որ մեջները դու ժեղնի։ Են համոնու գագոն ինչ եղան, որ ամենակ չբրնվեն դրանք։ Չեմ բրնվի ախպեր, իրանք իրանց գործը լավ գիտեն։ Ոբշեմ տեղեք ես հաղթանակը մեզ իմար շատ կարևոր։ Մեր վաշտը բրեղնի ամենալավ վաշտ ինչի, որդև ես վաշտում մենք կծարայն։ Հետո գիտեք էլի, մելոն ուրդեղ կերտակ կանաչ կպուստ։ Էրիկ ձեր սև գործարա։ Ա, բավոնց Մելո ջան։ Ծոպաց, պես կեղդոդություն մենակ ձեր մտքով կանց։ Դո դրանց հաստում ա, Մելո ջան։ Արա։ Ձեր կեղտոտությունների համար էլ ձեզիք հասնի։